հետևել եք այստեղ, որպեսզի գործընտանք իրեն, եւ հայտնենք մեր խոսքը, որ նրա գործը ճիշտ է, նրա պահանջները ճիշտ են, եւ իրականանավորումը ապօրինի է։ Մենք ինչպես խոստացել ենք Վարոջային, եւ իր հայտարարության հոգու մեջ հայտարարում ենք եւս մեկ անգամ, որ պայքարը շարունակվելու է, եւ մշտապես մենք պահելու ենք այսօրվա իշխանություններին լարվածության մեջ, որպեսզի վերջ ի վերջո իրանք իրաց հայացքը բևեռացնեն այս գործին։ Վարոջա եղբայր, մենք քո հետ ենք, մենք քո գործը շարունակում ենք, քո բարձրացած հարցերը լիովին ճիշտ են, եւ եթե մեզ բոլորիս էլ ձերբակ արեն, այս գործը շարունակելու են կան։ Այսօր պարզ է, որ մենք բոլորս գտնվում ենք բյուջեից դուրս, այդ տղաները, որոնք որ հաշմանդամ են, զոհված են, իրանք այսօրվարով իրանց թույլ են տալի այն աստիճան, որ գնում են եռաբլուր ծաղիկ են դնում զոհված հաշմանդամների շիրիմին, բայց զոհված ազատամարտիկների ընտանիքների սովի են մատնում միտումնավոր, նաև հաշմանդամների, նաև այն տղաների, որոնք այսօրվարով գտնվում են սոցիալապես անապահով ծանր ծայրեր վիճակում։ Մենք շատ փաստեր ունենք, լրատվությունով միշտ ռոլիկներով տրվում են ժողովրդին լրատվություն, որ մարդիկ այսօր տներ չունեն, առողջական խնդիրներ ունեն, միջոցներ չունեն իրանց երեխաներին դպրոց տանելու, սոցիալական մանրամունդ խնդիրները լուծելու։ Ես օֆիցիալ հայտարարում եմ, որ Վալոդիա Ավետիսյանի եւ Սեյրան Օհանյանի միջեւ չի եղել որևէ պայմանավորվածություն, եղել ընդամենը հանդիպում։ Հանդիպման ժամանակ Սեյրան Օհանյանը առաջարկել է Վալոդիա Ավետիսյանին դադարեցնել նստացույցը։ Վալոդիա Ավետիսյանը ընդամենը չի համաձայնվել, նա կրկին է պնդել, ասել է գոնե այնքան ժամանակ, երբ կզեկուցեմ Հանրապետության նախագահին, նախագահի արձագանքից հետո նոր Վալոդիա Ավետիսյանը ևս չի համաձայնվել, ասել է հարց կա, հարցերը լուծեք, ես շարունակում եմ իմ ցույցերը։ Այս հանգամանքը ևս մեկ անգամ ապացուցում է, որ Վալոդիա Ավետիսյանի նկատմամբ այս քրեական գործը շինծու է, այսինքն նա ոչ թե պայմանավորվածություն է խախտել, այլ ընդամենը չի ենթարկվել իշխանությունների հրանգներին։ Վալոդիա, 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 նրանց ով կարողացավ պատրել այսօրվա իշխանավորների ձեռքը, ինքը ցույց տվեց, որ այսօրվա իշխանավորները քաղաքական իմպոտենտներ են, նստել են իրենց կռասնոլորի մեջ և չեն կարող հասարակ հարցեր մտել։ Բոլորին ենք ազատագրելու։ Ամեն։